ճիշտն ասած, հայկական հիվանդություն թե բնավորություն պետք է համարել այն, որ հայերը մշտապես մենք մեզ ներշնչում ենք, թե ունենք բոլոր արժանիքները, որ օտարները մեզ սիրեն, հարգեն, ընդունեն, պատվեն եւ այլն։ Մեր այդ խոր փուչ ներշնչանքի կրվանները հետեւյալն են, թե ավետարանում նկարագրված դրախտի տեղավայրը դա հայկական լեռնաշխարհն է, թե Նոյը Արարատի վրա կանգ առնելով իր տապանով վերածնունդը մարդկության դարձյալ Հայաստանից է, ուրեմն պետք է մեզ շատ սիրեն, թե բոլոր ազգերն առաջացել են հայկական լեռնաշխարհում և ծվրվել են աշխարհով մեկ, պետք է մեզ շատ սիրեն բոլորը, քիչ բան չի, որ մենք Աստծո լեզվով խոսող ժողովուրդ ենք, որ միակ ժողովուրդ ենք, որ պահպանել ենք հենց այն լեզուն, որը ուրեմն Բաբելոնի աշտարակաշինությունից առաջ դեր Աստված խոսում էր մարդկանց հետ, որ մենք տաղանդավոր ժողովուրդ ենք, հանճարեղ ենք, մենք ունենք հին մեծ մշակույթ եւ այլն։ Անշուշտ ունենք հին մշակույթ, անշուշտ հին ժողովուրդ ենք, սակայն սևեռվել այդ բանի վրա եւ անդադ մենք ինքներս ներշնչենք, թե որ մեզ պարտավոր են սիրել, խապուսիկ է եւ վտանգներով լի։ Նույնիսկ սկսել ենք գիտական հոդվածներ գրել այդ թեմաներով. Բասկերը հայեր են, բրիտները հայեր են, նախնիների մասին է խոսնան շուշտ, և նույնիսկ հասնում ենք Հարավային Ամերիկա, հայեր են եղել առաջինները, մի խոսքով, ինչքան զորագույն երկրներ կան, ինչքան անվանի մարդիկ կան, անպայման հպարտանում ենք, հրճում ենք, որ նրա արմատներում կա հայկական այրունը։ Մեր այդ ինքնասիրահարվածություն այն աստիճանի է հասել, որ չենք էլ նկատում, որ օտարները շատ հաճախ քմծիծաղում են և հեգնում են մեզ, և նկատում են այդ։ Ի վերջո թեկուզ վերցնենք Վիկտոր Ալեքսանդրովին, ով պետերբուրգցի է, կինը հայուհի է, ինքը շատ հայամետ է, հայոքուց շատ հոդվածների հեղինակ, վերջերս մի հետաքրքիր հոդված էր դարձյալ գրել հենց այդ մասին, և նա ինչ է ասում, գիտեք, և ճշմարտապես ասում է, որ ահա այդ Հայաստանի արյունալի և ողբերգական, ասում է, ողջ պատմության մշտական պաշարներից կարելի համարել նաև այն, որ հայերը մշտապես հույս են դնում ինչ-որ մեկի վրա, ինչ-որ մեկի սիրո վրա, մտածում են, թե ահա հիմա նրանք կգան և իրենց կգնահատեն և իրենց կօգնեն։ Իրապես ճիշտ է ասում։ Վերցնենք մեր պատմական անցքերը։ Մոնղոլները հսկայական տարածություն գրավելով մոտեցել էին հայկական Կիլիկիային, թագավորությանը։ Մենք մեր դիվանագիտության մեջ ամենահաջողակ երևույթներից մեկն ենք համարում այն, որ հետում առաջին թագավորը գնաց հասավ Մոնղոլիա, մոնղոլների մայրաքաղաքը, դիվանագիտական բանակցություններ վարեց և մոնղոլները չմտան Կիլիկիա։ Ճիշտ է, հետագայում, երբ որ նրանք ընդունեցին մուսուլմանությունը, անմիջապես Կիլիկիայի թագավորությունը միայնակ մնաց եգիպտական մամլուկների դեմ, և դա նաև դարձավ Կիլիկիայի կործանման պատճառը, այդուամենայնիվ հետում առաջինը գնաց, հասավ մեծ դուռ մոնգոլների մոտ, այդ գործը այսօրվա խոսքով ասած դասավորեց։ Բայց մոռանում ենք ասենք, որ հարգելի բարեկամներ, մոնգոլների շահը, խանը ոչ թե սիրահարվեց հայ ժողովրդին դրա համար, ոչ թե գնահատեց, թե ովքեր ենք մենք, ինչ մատյաններ ենք ստեղծել, ահա մենք ունենք այսպիսի մանրանկարչություն Կիլիկիայում, այսպիսի ճարտարապետություն, այլ պարզապես հետում թագավորը մի քանի տասնյակ ուղտերով կաշառք տարավ նրան, նվիրաբերեց ոսկին և արծաթը, հետագայում էլ ավելի խստացնելով հասարակ ժողովրդի հարկերը, որպեսզի այդ ծախսերը ինչ-որ չափով մեղմվեն։ Կաշարքի դիմաց նա որոշեց չմտնել Կիլիկիա, չավերել երկիրը, այլ պայմանավորվեցին, որ այդուհետ նա ժամանակ առ ժամանակ պարտավոր է հարկ տալ։ Ճշմարտությունը սա է, բայց մենք դա ներկայացնում ենք, որ ահա մոնգոլները հասկացան, թե ում հետ գործ ունեն, ինչ քաղաքակիրթ հրաշք երկրի հետ գործ ունեն և մարդկանց։ Շատ ենք հպարտանում, թե հունական օլիմպիական խաղերում մեր ապագա թագավոր Վարազդատը
եղել է օլիմպիական չեմպիոն։ Այս շուտ հպարտալի է, որ նման մարմնամարզիկ ենք ունեցել, կրփամարտիկ, այսպես ասած, բնիկ հայերենով բրծքամարտն է։ Սակայն եկե քիշենք, որ ապագա թագավոր Վարազդատը ի վերջո ճորտ էր այնտեղ, գերեվարված պատանդ էր այնտեղ, և նրանք, այդ երկրի քաղաքացիները, հզորները զվարճանում էին հարևան փոքր երկրի ազնավազար երիտասարդով, որ նրան դուրս էին բերում, որ կռվի վայրի կենդանիների հետ կամ գլադիատորների հետ։ Նրանց համար դա զվարճություն էր, որ ստորացնում են այլ երկրների ազնվականների։ Այդ մասին մենք լռում ենք, հպարտանում ենք, որ հայոց այրուզին շատ խիզախ է եղել և շատ ուժեղ մարտական պատրաստականություն, որ պարսիկների զորախմբում հրաշներ է գործել հույների կամ հարավային արևելյան երկրների դեմ պատերազմներում։ Իսկապես հպարտալի է, որ հայերը իսկապես այդպիսի այրուզի են ունեցել, բայց մոռանում ենք, որ հայերը գտնվել են պարսիկների տիրապետության տակ և պարտադրված ստիպված են նրանց զինվորներ տալ, և քաջարի այդ այրուզին կռվել է ոչ թե Հայաստանի համար, ոչ նրա ազատության համար, այլ կռվել է որպես վասալ, որպես գերեվարված երկրի զինջոկատ, որը պարտավոր էր կռվել տիրապետող կասրության զորքերի կազմում, այն էլ աչալուրջ հսկողության ներքո։ Վերջապես շատ ցասումով բարբարոս ենք համարում թուրքերին, ովքեր եկան ամեն ինչ ավերեցին, մոռանալով, որ նրանք թալանի համար էին եկել այդ քոշոր ցեղը, նրանց ոչ մշակույթ է հետաքրում, այսօր չի հետաքրում, և նույնիսկ հայ, ասորական, արաբական, հունական մշակութային մնացորդները նրանց համար սոս ֆինանսական աղբյուր են, տուրիզմի միջոց։ Եթե անգամ նրանք հիմա վերանորոգում են, մենք էլի գլուխ ենք գովում, տեսակ, թուրքերը վերանորոգում են այս կամ այն մատուռը կամ եկեղեցին, ամենևին էլ քրիստոնյությանը կամ հայերին հարգելով չէ, որ անում են, դա իրաց համար տուրիստների հոսք ապահովելու միջոց է։ Զարմանալիորեն սկսում ենք ապացուցել, որ ռուսները մեր եղբայրներ են, և եթե մի քիչ էլ այն չլինում, ուխտադրուժ ենք համարում նրանց, զարմանում ենք, թե ինչու բարեկամ, հավերժական եղբայր Ռուսաստանը հանկարծ այդպիսի քայլ արեց։ Հարգելի բարեկամներ, ոչ մի ազգ էլ ոչ մի ազգի բարեկամ չէ, և ռուսներն էլ ամենևին էլ մեզ եղբայրներ չեն, նրանք միշտ էլ հետապնդել են իրենց շահը։ Եթե առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ նրանք հասան մինչև Վան, Բիտլիս, մինչև Անատոլիայի խորքերը ազատագրեցին, այդ մենք ենք ասում ազատագրեցին, նրանք թուրքերից նվաճեցին այդ հողերը։ Եթե նրանք երկաթուղի կառուցեցին մինչև Կարս, մեր գեղեցիկ աշկերի համար չէր, իրենց շահն էին հետապնդում։ Հետո, երբ որ եղավ բրուշևիկյան հեղափոխությունը և Վլադիմիր Իլիչ Լենինը հայտարարեց, թե բոլորն ազատ են, այլևս կայս ցարական Ռուսաստանի ճշված ազգերը կարող են ազատություն ձեռք բերել, անմիջապես գլխի ընկան, որ ավերում են մի ամբողջ կասրություն, և նվաճողական 11-րդ կարմիր բանակի անունը մենք ենք ասում, ազատարար կոչելով, մտցրեցին Բաքու, այնտեղից էլ եկան Հայաստանը նվաճեցին։ Մենք գիշերում հավատացինք, մենք մեզ սկսեցինք ներշնչել, թե ռուսները մեզ սիրում են։ Հիմա ենք այդպես ներշնչում, մոռանալով, որ գոյություն ունի մեծ գերտերությունների շահը։ Ի դեպ, խոսելով գերտերությունների շահի մասին, ես կուզենայի ուշադրություն հրավիրել ձեզ մի հարցում։ Այսօր ասում ենք Հայաստան, Ադրբեջան, Ղարաբաղ, Ադրբեջան, այնինչ պարզեցել պարզ է, որ այդ հակամարտությունն այլևս մեր միջև չէ, դա գերտերությունների համար մանևրելու տեղ է, նրանց բոլորով իրելու քուչի այդտեղ նոր առաջեմ պատերազմի օջախ ունենալ, երբ ցանկանան պատերազմ կարող են հրահրել, առաջեմ նրանք մանևրում են, ազդեցության ոլորտներ են այստեղ, Ամերիկան մի կողմից, Ռուսաստանը մյուս կողմից, Ռուսաստանն ուզում է ենթադրել խաղաղապահ զորքեր մտցնել այդտեղ,
Իսկ դա նշանակում է ամբողջ Կովկասը վերահսկողության տակ առնել, առանց այն էլ մեծ մասը իջ վերահսկողության տակ է, արևմտյան երկրները դրա հետ համամիջ են, և դարձյալ ու դարձյալ մեր գեղեցիկ աշկերի համար չէ։ Պատմության մեջ միակ բանը, երբ որ մեզ սիրել է մեր թշնամիր, դա լեգենդային հնարավ մի պատմություն է Արա գեղեցիկի և Շամիրամի մասին։ Եվ թեև լեգենդային, ես ուզում եմ մի բան ասել։ Այն ժամանակ Արա գեղեցիկի դարաշրջանում բազմակնություն ընդունված էր։ Արա գեղեցիկին պատասխանում ենք, որ չդավաճանեց իր կնոջը նվարդին։ Այո, դա իսկապես բարոյական սկզբունքներից ելնելով հզոր կերպ արել է։ Եվ Նարին Զարյանն էլ հրաշալի գործ ստեղծեց Արա գեղեցիկի մասին։ Բայց եկեք մի պահ ընդունեք, թե դա իրական ճշմարտություն է, և ահա Շամիրամը հզոր երկրի տիրուհին սիրահարվել է մեր թագավորին, իսկապես ենթադրենք այդպես է եղել։ Ինչ կարիք կար դրժելու սերը և գնալու սպանվելու, ոտնատակ տալու դրանից հետո երկիրը թշնամիների, սմբակների և ոտքերի տակ։ Միթե նավարդն այնքան խելք չուներ, որ ամուսնուն ասեր, գիտես ինչ, Արա ջան, արի դրան ուզեի, ոչինչ, ես երկրորդ կամ երրորդ կինդ կլինեմ, դրա փոխարեն դու երկիրը կմեծացնես, հսկայական ասորիստանն էլ քո տիրապետության տակ կգնի և կհզորանա երկիրը։ Այնինչ, այդպիսի թագուհի մենք այդպես էլ չունեցանք։ Նույնիսկ էպոսում Ծովինարը, որ գնում է ինքնազոհության խալիֆայի կինը դառնալու, որոշեց նրանից երեխա չունենալ, ինչպես գիտեք, մի լրիվ բուր և կես բուրջերով հեղիացավ և աշխարհ բերեց Սանասարին ու Բաղդասարին։ Արմաղանի մասին խոսենք, մեծ մեհերի տիկնոջ։ Նա մեհերին ասում էր, մի գնա Իսմիր խաթունի մոտ, նա քեզանով չի սիրահարված, նա քեզանից ուզում է զարմ ունենալ, երեխա ունենալ։ Մեհերին թվում էր, թե ոչ, Իսմիր խաթունն իրեն սիրահարված։ Նրան թվում էր, թե Իսմիր խաթունը շատ սիրահարված է իր ժողովրդին։ Գնաց, ունեցան Մսրամելիքին, կրսեր Մսրամելիքին, և ինչ կատարվեց, այդ նույն Մսրամելիքը հարձակվեց նրա հարազատ որդու, Դավթի վրա։ Ահա թե որտեղ կարելի է փնտրել նաև այն խոտորումը, թե մեզ շատ են սիրում մեր թշնամիները, այնինչ բոլորն էլ իրենց ի վերջո շահն են հետապնդել։ Արտավազ երկրորդը բազմաթիվ որոգայթներից խուսափելով վերջում համաձայնվեց, իրեն թվաց, թե ահա Անտոնիոսը շատ է հարգում հայ ժողովրդին, դարեր շարունակ իր հետ ապրել են, և շատ կասկածելով նաև, որ դժբախտություն է լինելու, գնաց նրա հետ բանակցելու և կալանավորվեց։ Իսկ Անտոնիոսը հայոց թագավորին շղթայակապ կանգնացրեց իր սիրուհի առջև Կլեոպատրիայի, ստիպելով նրան խոնարհվել։ Դու պատմագիրներն ասում են, թե նա չի խոնարհվել և դրան մահապատժի են ենթարկել, այդտեղ էլ ենք մենք հպարտանում։ Մինչև երբ պետք է մենք նահատակներով հպարտանանք։ Նահատակությունը հայրուն հայրենիքի, մարտի դաշտում, այո, յուրաքանչյուր ժողովրդի, յուրաքանչյուր զինվորի պարտն է, բայց գնալ հենց այնպես քավության նոխած դառնալն ու է պետք, երբ որ դրանով ոչ միայն քեզ ես զոհում, այլև ամբողջ ազգդ, ամբողջ նրա պատմությունը։ Արշակ երկրորդի հորը Տիրանին շապուհը կուրացրել էր, դարձյալ խաբեությամբ տանելով, թե գիտեք ինչ, մենք ձեզ շատ ենք հարգում հայերին։ Եվ ահա Արշակ երկրորդին էլ հրավիրեց, շատ լավ իմանալով, շապուհը նենգ է, դարձյալ ինքնաներշնչվեց, թե գիտես, արդեն շապուհն առաջվանը չէ, միտքը փոխել է, մանավանդ որ հատուկ կնիքով նամակ էր ուղարկել, աղի վրա իր դրոշմը դրած հավատարմության, փակեցին անհուշ բերդում, և դարձյալ ասպատակությունների ասպարեզ դարձավ ամբողջ Հայաստանը։ Եվ այսպես շարունակ, կարելի անթատ, անթարթ ասել, նույն Արշակ երկրորդի տղան, պապը, ով դարձյալ որոգայթներից խուսափեց, քիչ էր մնում Պարսկաստանում գերիկներ, եկավ և զոհ դարձավ հելենների խնջույքում նրանց դավին, մտածելով, վստահելով, թե դարձյալ իրեն կգնահատեն կամ իր երկիրը կգնահատեն։ Այս ինքնասիրահարվածությունը, ավելի շուտ այն մտորումները, թե մեզ կհարգում են, մեզ սիրում են և շահ չեն հարդապնդում, մինչև այսօր էլ կա, և մանավանդ անկախ ազատ այս մեր հայրենիքում, մենք առավել քան պետք է զգուշ լինենք։ Ես չեմ խոսում, որ մեր ղեկավարները առաջի դեմքից սկսած պետք է շատ զգուշավոր լինեն, և փառք ասում, կարծես թե զգուշավոր են, բայց մեր ժողովրդի արձագանքն է հետաքրքիր, Հայաստանը ինչու չի մասնակցում ՆԱՏՕ-ի երկրորդ զորավարությանը։ Եղբայր, ուրեմն մի բան գիտեն, որ չեն մասնակցում, ինչ կարիք կա ամբողջ մամուլը հեղեղել, թե սուտ այն լուրով, թե Ռուսաստանից զանգել են, ահա մեր
նախագահն էլ անմիջապես վճիռը փոխել է։ Մենք առաջին զորավարությանը մասնակցել ենք, ուրեմն նա գիտեր, որ երկրորդ զորավարությանը չի մասնակցելու, եւ պարզդարձավ, որ այդ նույն օրերին ռուսական 58-րդ բանակը զորավարություն են անում եւ այդ զորավարության թատերախաղում իբրև թե ընդդիմանում են հենց այն ՆԱՏՕ-ի զորքերին, որոնք այդ օրը մյուս ափին, մյուս սահմանի ցանկում զորավարություն են անում։ Որքանով խելացի կլներ, որ մենք գնայինք ՆԱՏՕ-ի զորավարությանը։ Ավելի ճիշտ չէ նեյտրալություն պահպանելը, մի բան, որ արվեց եւ խրախուսելի է։ Գալով այս հարցերին, որ մենք շատ ցավոտ ենք վերաբերում Ռուսաստանի, այսպես շագերտավոր ասած, ուխտադրությանը, ասեմ, որ մենք հավերժական բարեկամներ չունենք եւ չենք էլ ունեցել։ Այսօր էլ Ռուսաստանի շահն է հետապնդում։ Նա երբեք Ադրբեջանի, այս ժողովրդական լեզվով ասած, ոչը բաց չի թողնելու։ Իհարկե բաց չի թողնելու։ Հսկայական նավթի տեր, հսկայական հարստության տեր, Կասպիցովում տիրապետություն ունեցող երկիր է։ Ինչու պետք է նա հանուն հայկական այս լեռնաշխարհում ծովարածներից ինչ որ ճշնամանա նրանց հետ, մանավանդ որ մուսուլմանական գործոնը իր երկրում էլ կա։ Նայեք, թե ինչքան մուսուլմանական փոքր ազգեր են ապրում Ռուսաստանում։ Ես չեմ խոսում Ղազախստանի մասին, որը նրա գործընկերն է։ Այսինքն, եթե մենք այսօր անգամ փոքրիչ կարողանում ենք մանևրել, ապա պետք է գող լինենք եւ ավելի իմաստալից մոտենանք դրան, չտարվենք մեր ինքնասիրահարվածությամբ։ Մեր պապերը մի լավ խոսք ունեին, ասում էին, ոչ այնքան քաղցր պիտի լինես, որ կուլ տան, ոչ էլ այնքան դառը, որ թքել։ Երևի թե արժե այդ մասին մտածել, միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։